կենսաթոշակառուներին, որ քարտային են անում, մարդկա չի կարամ քելա, կանչում են այդ քարտի համար։ Այդ քարտը պետք չի մեզի։ Այս սառուստներն էլ հալեցնեն, որ ավտոները կարողանանք ճիշտ քշենք։ Առևտուր անում են խանութներից այդ հետ վճարումը լմա, բայց լուսա, գազա, կոմունալ ծախսերի համար չի լմ։ Այդ է սխալ է։ 39,000, այն 20 էլ էդի է, ոնց ասած, թոշակ, եռամսյակ է։ Հա, հա, դե մենակ ապրող եմ, ամեն ինչը թանկ ու կրակ, չես կարող առնես, մի բան չես կարող առնել։ Ձուն, ասենք 70, 80, Նոր տարվան եղել 90 դրամ։ Շաբաթը մի անգամ, գոնե ամիսը մի անգամ մի հատ միս, մի բան չառնես, տանդ մեջ եփես, ուտես, կամ ասենք առիթներ ա լինում, տխրություն ա լինում, գնում ես դատարկ ձեռքով հո չես կարա գնաս։ Շատ նման ապրում է։ Եկավարը լափում է, բանվոր մարդը ստի մուտի ապրում է։ Փողերը հերիք չան։ Ոնց ապրեմ։ Դեղերը վրա հերիք չանում։ Տարի երկու անգամ հիվանդանոց պառկում եմ, լրիվ փողով է։ Ինչ խնդիր ունեք։ Լրիվ։ Սիրտը, բանը, Ստենտավորած, հա։ Հա, հիմա այդ փողով, դրան տված փողով ոնց կապրեմ։ Եկավարը միլիոններով ստանում է, բանվորը կոպեկներով պահում է։ Հիմա ժողովուրդը ոնց ապրում։ Մարդկային ձայն ծարա չի ստանում է։ Ոնց հիմա ապրենք։ Պատկերացրեք, տանը վախում եմ լուսանք միասին։ Ինչ-ինչ տականամ։ Նստած մրցում ենք։ Էդ ապրելի է։ Սենց ապրելը ումի պետք է։ Իմ տարիքում աշխատանք չկա արդեն։ Ապրելակերպն է ոչինչ էլ, յուլա ենք տանում։ Հիմիկվա դրությամբ 45,000 դրամ փող են տալիս։ Այդ 45,000-ը համարյա թե այդ հիմա կոմունալ ծախսերին, ինչ էլ մնում պապիրոս, մապիրոս առնում, յուլա ենք այդ։ Այդ ուրիշ եկամուտ չկա։ Ասում են, որ ավելացնենք, չգիտեն որտեղ կծախսեն։ Հա, էդի ճիշտ են ասում, որ տեղ չկա ծախսելու։ Երկրորդն էլ կոմունալները որ մուծում ես, էլ որտեղից մնա փող, որ 30,000-ի էլ աշխատանք առևտուր անես, որ այդ 10,000-ը գա։ Էդի էդեմ կորում է։ Ինձ այնա որ ասված է, բայց դա ասելու բան է, դա ասելու բան չի։ Փողը այնքան է, որ մարդը չի կարա ծախսի։ Ինչ ես ավելացրել, որ չի կարեմ ծախսի։ Իրանք մի օրում այդ ղեկավարությունը այդ մեր 35-40 հազարը ծախսում են, մեզի տալում են մի ամսվա համար։ Այդ ոնց է իրանցը ծախսելու տեղ ունեն, մեզի չունենք։ Պետության գլուխն են, իրանց ձեռն այդ թուղթ թամասեն գրում են, ստանում են։ Ինչի համար։ Որտեւ իրավունքները իրանց ձեռն է։ Ես որ ասեմ, ինչի տենց, ասում է, դու աշխատում ես իմ չափ, իմ գործերն անում ես, մենք աշխատում, չգիտեմ, ինչ անենք, էդ է կարգը։ Չէ, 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 անփոփոխ մնացել է։ Ես ապրել եմ այնպես, ինչպես ապրել եմ։ Ինչ թոշակ եմ ստանում, որ ոնց ապրեմ, ինչով ապրեմ։ Մի երկու կոպեկ ավելացել է, մի քանի բան էլ թանկացրել են։ Թոշակ ինչ թոշակ է, որ ես այդ թոշակով ապրեմ, այս տարիքում։ Մի, հե, 45։ Հա, հա։ Դրանով կապրես, մի զույգ սապոգ ա տալիս, առնում, հա։ Հետո մի դե ինչքան էլ թանկացնում է ապրանքը, օր օրի վրա թանկացնում է։ Բայց ի՞նչն է փոխվում մտեղ։ Պարգևավճարներ են ստացել։ Այո, ստանում են, որ իր օգտին քվեարկեն։ Հա, հա։ Էդ է։ Նայում ես, պարում է։